իրոք։ Չէ, չեմ փոխել։ Կապարակնքված է, բայց փոխած չեմ։ Պարոն Փաշինյան, երեկ ազգային ժողովի ամբիոնից դուք այսպես շատ, ոնց ասեմ, ջղայնացած հայտարարություններ եք անում, ասում եք ընտրակաշառք տվողներին, վերցնողներին բանտերն եք լցնելու, հետո ասեցիք 70%-ը ընտրակաշառք է վերցել ժողովրդի, այդ 500,000-ից 70%-ը, հիմա ուզում եմ հասկանամ, գնալու եք 70% ըստ ձեր պատկերացումների ընտրակաշառք վերցրածներին բանտերը լցնելով, այսինքն 70 ըստ ձեզ, ձեզանից դժգոհ ժողովուրդ չկա եւ միայն ընտրակաշառքով են ձեր դեմ քվեարկել, դուք էլ պատրաստում եք այդ 500,000-ի 70%-ին ու իրենց, հա, քաղաքական առաջնորդներին բանտերը լցնեք։ Եւ պարոն Փաշինյան, ադրբեջանական մամուլում լուրեր են տարածվում, որ բան, վերադարձ Արևմտյան Ադրբեջան ֆորումներ են տեղի ունենում պետական համալսարանում եւ այլ տեղեր, այս մասին ինչ կասեք։ Շնորհակալություն։ Նայեք, ես առաջի հարցի հետ կապված ընտրակաշառքով գործեր են, քրեական գործեր են նախատեսված, հարուցված, եւ ես էլի ինձ համար շատ վրդովեցուցիչ փաստ է, որ օրինակ 21 թվականից հետո ընտրակաշառքով հարուցված գործերով մեղադրյալներից ոչ մեկը այս պահի դրությամբ բանտում չի, իսկ բանտ էլ չեն էլ նստել։ Ես ասում եմ, որ բոլորը պետքա մինչև հաջորդ ընտրությունների արդյունքների ամփոփման օրը անցկացնեն բանտում։ Հակառակ դեպքում նշանակում է մեր դատաիրավական համակարգը կանաչ լույս է տալիս ընտրակաշառք բաժանողներին։ Չի կարող այդպիսի բան լինել, եւ մենք նախորդող շրջանին էլ պետք է անդրադառնանք, ինչի է տենց եղել։ Պետք է ի վերջո, մենք չենք էլ հետաքրքրվել մինչև այս պահը այդ թեմայով, բայց հիմա դա արդեն քաղաքական հարց է։ Պետք է հասկանանք ով, ում, ինչի համար, ինչի է գործը կարճել, ինչ հիմնավորումներով են այդ գործերը կարճվել, ինչի ազատազրկման չեն դատապարտվել։ Իսկ ինչ վերաբերվում է երկրորդ հարցին, ի վերջո նաև բաներ են եղել, չէ, սոցիոլոգիական հարցումներ են եղել բավականին վստահելի, եւ պետք է այդ ընտրակաշառքի համակարգը էքստրապոլացնել, եւ այդտեղից է իմ եզրակացությունը։ Նրանք, ովքեր իսկ որևէ մեկին բանտ նստացնելու համար պետք է ապացուցվի մեղքը, ոնց կարող ենք մենք ենթադրաբար տեսական ընտրակաշառք տվածին կամ տեսական ընտրակաշառք վերցնողին ենթարկել պատասխանատվության։ Ինչ վերաբերվում է ձեր երկրորդ հարցին, երեկ ես անդրադարձել եմ նաև այդ թեմային։ Ես ասում եմ, քանի դեռ ազգային ժողովում ընդդիմությունը դրոշները դրած պահում է, այդ բերելու է այդպիսի արձագանքները, եւ դա կապ չունի իրական կյանքի հետ։ Եվ ամեն ինչը պետք է նայել այս տրամաբանությամբ։ Երեկ ամբիոնից ես շատ հստակ ասել եմ։ Շնորհակալություն։ Մի բան կա, ո՞րն էր հիմնական հարցը։ Չէ, իհարկե, դե, դժգոհ են, իհարկե դժգոհ են, բայց ասում եմ, որ 70%-ը քվեարկել է ընտրակաշառքով։ Կարող է դժգոհը քվեարկել է նաև ընտրակաշառքով։ Ինչ։ Հա։ Շնորհակալություն ձեր հարցի համար։ Հաջորդ Ինչ կարծից ավելի լավ չհասկացա։ Հաջորդ հարցը Միա Սարգսյան։ Նրանց մի մասը ես ասացի, ուշադիր չէ։ Պարոն Փաշինյան, Այո, 70%։